Եվրասիական զարգացման բանկը 20 միլիոն դոլարի վարկ տրամադրեց Արջին բանկին Հայաստանում փոքր ու միջին բիզնեսին ֆինանսական աջակցություն ցուցաբերելու համար։ Վարկային համաձայնագիրը ստորագրեցին երկու բանկի վարչության նախագահները։ Մենք եւ Եվրասիական զարգացման բանկը ստրատեգիկ պարտներներ ենք, որոնք գործում են իրենց մանդատի շրջանակներում եւ խթանում ենք բիզնեսի զարգացմանը եւ վարկավորում ենք այդ գործունեությունը։ 3 տարի ժամկետով վարկային այս համաձայնագիրը բանկերի միջև երրորդն է։ 10 միլիոն դոլարի առաջին համաձայնագիրը ստորագրվել է 2014 թվականին, երկրորդը 20 միլիոն դոլարի 2017-ին։ Եվրասիական զարգացման բանկի վարչության նախագահ Նարչին բանկին դասում է հուսալի գործընկերների շարքում։ Այդ համաձայնագրերի կնքելուց հետո դա այդ համաձայնագրերը նաև դրական ազդեցություն են ունեցել մեր երկրի սոցիալ-տնտեսական գործնեության վրա, ինչու՞ չէ նաև այստեղ կարևորում որ նաև ստեղծվել են նոր աշխատատեղեր եւ մեր այս ամբողջ համագործակցության ընթացքում այս տարիների ընթացքում այս գումարների ներգրավման ընթացքում մեր երկրում շուրջ 1000 աշխատատեղեր ստեղծվել եւ պահպանվել են։ Это сотрудничество нас в полной мере удовлетворяет։ Այս գործակցությունը մեզ լիովին բավարարում է, որի շնորհիվ մենք հնարավորություն ունենք աջակցել Հայաստանի տնտեսությանը, առաջին հերթին փոքր ու միջին բիզնեսին։ Ակնկալում ենք, որ Արջին բանկի հետ այս գործակցությունը կնդլայնվի և հետագայում առավել մեծ ծրագրեր կֆինանսավորենք։ Եվրասիական զարգացման բանկը նախատեսում է առաջիկայում Հայաստանում ավելի խոշոր ներդրում կատարել։ Բանկու ռազմավարական որոշումն արդեն կայացված է, սակայն Պոդկուզովը հստակ ժամկետ դեռ չի նշում։ Մենք պլանիրում увеличить ծրագրում ենք Հայաստանի տնտեսության ուղված ներդրումների ծավալը առկա 260 միլիոն դոլարը առաջիկա տարիներին ավելացնել եւս 300 միլիոն դոլարով։ Ներդրվող միջոցները լրացուցիչ խթան կլինեն երկրում սոցիալ-տնտեսական զարգացման եւ նոր աշխատատեղերի ստեղծման համար։ Նորայդ Շողիկյան, Հակոբ Թումանյան, Լուրեր,